Իհարկե, այն կուտակումները, ինչ որ արված է այսօր Ադրբեջանի կողմից մեր սահմանների վրա, դա ինձ շատ քիչ է անհանգստացնում, եթե բոլորիս էլ չանհանգստացնի, որովհետև մենք դրա դեմը առնող ենք միանշանակ, որովհետև մեր հոգին ազատությանը ձգտում եւ մեր տեսակը չի կարող հանդուրժել որևէ ձևի անազատությունը։ Հիմա խոսքը գնում է նրա մասին, որ մենք այս ամեն ինչին կարանք հասնենք մի պահով, եթե մենք փորձենք, ուրեմն մեր երազները իրականություն դարձնենք, մեր այն երազները, որ չեմ կարծում, թե մեր զոհվածների ծնողները չեն տեսնում իրանց երեխաների շիրիմները, չեն փաթաթվում իրանց, մեր ժողովուրդը չի տեսնում երազում Եռաբլուրը, չի տեսնում երազում մեր Արցախը, չի տեսնում երազում մեր Արցախի, ուրեմն, տղաների շիրիմները։ Արցախցին ոնց կարող է պատահի երազում չտեսնի իր տնկած ծառը, որի տակ կարող էր ինքը հանգիստ նստել եւ այդ հովին հանգիստ օդը շնչեր։ Այս ամբողջ երազները մենք պետք է իրականություն սարքենք եւ սա կսարքվի մի ձևի, եթե կարողանանք մեր հոգին այն կապանքներից ազատենք եւ կարողանանք միասնական ձևով կանգնենք կողք կողքի։